Ողջույն բոլորին, այսօրվանից կրկին սկսում ենք, բայց կխնդրեմ դիմացել եք երկու բառով անդրադառնամ ու արդեն անցնենք կանխատեսմանու ու ես խոստանում եմ, որ այլևս այս թեմային չեմ անդրադառնա, չեմ վերադառնա ինչ էլ որ լինի։ Ընդհանրապես աշխարհում է մարդիկ փոխվել, բայց եթե յուրաքանչյուր մարդ մի հատ ինքը իր մեջ նայի, թե ինչու է փոխվել, ինչու է իր մոտ այսպես, ինչու է օրինակ չարանում, ինչ որ մի բանում, ինչու է դիմացինին այսպես վերաբերվում եւ այլն լիքը բաներ կան, ինքը իր մեջ մի հատ վերլուծի, որովհետեւ յուրաքանչյուր մարդ ունի վերլուծելու ունակություններ իր գլխում, իր ուղեղում, իր մտքերում, եւ եթե մի հատ լավ վերլուծի, կհասկանա, որ ինչու է ինքը օրինակ այսքան չարացել, ինչու օրինակ այսպես վերաբերվում դիմացինին։ Ես գիտեմ, որ ոչ բոլորը կարող են սիրել ինձ օրինակ։ Եվ ես նույնպես ոչ բոլորին կարող եմ սիրել եւ յուրաքանչյուր մարդու, բայց այն մարդուն, ով որ չես սիրում, ամեն վարքյան չես բշտում կամ ինչ որ բառեր ասում է, եթե ուղղակի քեզ դուր չի գալիս տվյալ անձնավորությունը, դու չես նայում, չես հետաքրքրվում իրենով, չես նայում, չես տեսնում եւ այլն, շատ բաներ կա։ Դե համար եկեք ամեն մեկս մի հատ վերլուծենք մեր կյանքը, մեր ապրելակերպը, մեր ձևը, թե ինչու ենք այս կամ այն մարդուն օրինակ ատում կամ չենք ատում եւ ինչու ենք այդ ատելությունը ընդհանրապես ցույց տալիս։ Կարևորը դա է, որ առաջ մարդիկ ցույց չեն տալիս դա։ Իրենք իր մեջ էին խոսում, իր շրջապատում, իր հարազատ մարդկանց մեջ, որ այս մարդուն չեն սիրում, այս մարդը սա է, սա է, բայց ոչ այդպես հանրահայտ, այդպես հասարակայնորեն։ Դրա համար եկեք այս թեմային վերջ տանք եւ յուրաքանչյուր մեկը, ով որ կվիրավորի, առաջինը վիրավորում է իրեն։ Հուսով եմ այն մարդիկ կլսեն, ովքեր որ այսքան ժամանակ վիրավորում են կամ ինչ-որ վատ բառեր են ասում, ամեն մարդ վիրավորում է ինքն իրեն։ Ինքը իր տան դաստիարակությունն է ցույց տալիս, ինքը իր դաստիարակությունն է ցույց տալիս, իր տան դիրքն է ցույց տալիս, ինչպես որ ասում են երեխան ընտանիքի ճակատն է եւ երեխան է, երեխայի դուրս եկածած բառերը միշտ հասկանում ենք, որ դա ընտանիքում է խոսացվել, տրամարել ինքը գիտի, նույնն էլ մարդը։ Եթե մարդը իրեն այդպես է դրսևորում, ուրեմն իր ընտանիքում այդպես է։ Ուրեմն իր ընտանիքում մեկը մյուսին չեն հարգում եւ ես չեմ էլ զարմանա մտնելով այդ մարդկանց ընտանիք, տեսնեմ ղժբժ եւ նորմալ բան այնտեղ չտեսնեմ։ Այսքանը երևի եկեք հարգենք բոլորս մեկը մյուսի տարածքը եւ այսուհետեւ որևիցե բառ գրելուց առաջ միշտ երկար մտածենք, երկար քննարկենք մեր մեջ, հետո նոր արտահայտենք դա։ Որտեւ այնպես չի, որ ոչ թե դիմացինին դուր է գալիս, այլ դիմացինը կարող է շատ փիս վերաբերվել ձեզ հետ, դա պետք է ուղղակի հաշվի առնել, որովհետեւ այնպես չի, խփեցիր փախար։ Ոչ մեկ խփելու փախնելով չի, միշտ է բռնվում է այդ մարդը։ Դե համար եկեք ամեն մեկը սահմանենք մեր ճիշտն ու սխալը։ Դուր չի գալիս ձեզ այս կանխատեսումը, մի նայեք։ Ես ձեզ ոչ ոքին չեմ խնդրում, որ եկեք այս կանխատեսումը նայեք, եկեք ինձ լսեք, սա լսեք, սա հավատացեք եւ այլն, ոչ ոք ձեզ չի ստիպում։ Ուղղակի աշխարհն է գնում առաջ, դուք մնում եք նույն տեղում, նույն չարացած մարդիկ, պետք է ասեք, եթե մարդը այս պահին հիմա չար է, այ հիմա, որ այն ինչ որ սկսում է կատարվել մարդկանց կյանքում, մարդիկ ինչ են լինելու։ Ես չեմ էլ ուզում պատկերացնել մարդիկ այդ ժամանակ ինչպիսին կարող են լինել։ Իրենց հետ բացարձակ անգամ բարև տալը երևի աննորմալություն կլինի։ Չես կարող նորմալ խոսել, նորմալ կապ հաստատել։ Այնպես որ հիմա պետք է ձեզ կարողանաք ուղղել հետագա կյանքին պատրաստվելու համար, որովհետև մեզ շատ դժվարին կյանք է սպասվում, շատ հետաքրքիր, շատ յուրահատուկ, մի խոսքով դժվարին կյանք։ Այնպես որ ամեն մարդ այս պահին պետք է վերլուծի իր արարքը, վերլուծի իր պահվածքը, վերլուծի այն ինչը, որ ինչու է սա այսպես ասում, ինչու է նա այնպես ասում, դա կամերան։ Ահա, եւ փոխի ինքը իրեն։ Եկեք փոխվենք,
եկենք, հա, էլ եմ ասում, փոխվենք։ Դուք ինքներդ ձեզ մի հատ մտածեք, ասեք, ես ինչ ենք դարել։ Հա, այս ինչ ենք դարել ու վերջ։ Ու դուք հետո սկսեք ձեր մեջ մտածել։ Հա, օրինակ, ինձ որ դուր չի գալիս ինչ-որ մեկը, ես երբեք չեմ նայում։ Շատ մարդիկ կան, հա, որ ես էլ ինքս կարող եմ կոպտել, բայց նրա համար, որ իր վերաբերմունքը այնպեսին չէ, ինչպեսին որ պետք է։ Օրինակ ես կոպտում եմ այն մարդկանց, ովքեր ավելի լպիրշ են։ YouTube-ով լպիրշ են իրենց ներկայացնում, այն որ երկու կոպեկ մի քիչ շատ ունեն եւ իրենց դիրքն են այդպես լպիրշավարի ներկայացնում եւ դե երևի իրենց ավելի շատ է, որովհետեւ ես լպիրշությունը չեմ տանում, դա քաղքենիություն է ինձ համար։ Յուրաքանչյուր մարդ, եթե ուզում է լինի հարուստ, ուզում է լինի աղքատ, միևնույնն է, հա, այդ լպիրշությունը, որ մարդու մեջ է, ես չեմ կարողանում նման մարդուն երկար լսել, եւ որ անդադ գալիս է, ուղղակի կարող եմ գրել ինչու է քո տեսանյութները անդադ գալիս ինձ։ Փակում եմ, գցում եմ այն կողմ եւ այլևս ոչ նայում եմ, ոչ էլ։ Բայց որ անձամբ, ասենք, իրեն ինչ որ մի ձևով վիրավորեմ, յուրաքանչյուր օր մտնեմ հատուկ վիրավորեմ, սա, նման բաներ օրինակ իմ մեջ չկա, որ ամեն օր մտնեմ ես հատուկ այդ մարդուն վիրավորելու համար։ Ես հասկանում եմ ովքեր են կոնկրետ վիրավորողներ, այն մարդիկ, ովքեր որ չեն ուզում ես շարունակեմ, ես դա շատ լավ հասկանում եմ, բայց դե իրենք է պետք է մտածեն, որ դիմացինին վիրավորելու փոխարեն կարելի է օրինակ ոչ թե կրկնօրինակել Արմինեին, այլ նա ինչ թեմաներ ասեմ, այդ թեմաներին ֆրցնեն նմանատիպ թեմաներ խոսեն, մինչև այդ չի եղել այդ թեմաները իմ ասածից հետո է լինում, նշեմ, որ շատ թեմաներ են լինելու եւ արդեն պարզ կլինի ով է կրկնօրինակում, ով ոչ։ Թեմաները բազմիցս շատ են ինձ մոտ, թեմաների մասին անպայման կխոսենք։ Եվ ինչու եմ վերականգնել, Facebook-ում է կարող եք կարդալում, որ հետաքրքիր է ինչու է վերականգնվել տեսանյութերը։ Սա հստակ ժամկետ ունի։ Ինձ թվում է ժամկետն էլ նաև կախված է ինչ-որ չափով YouTube-ից։ Այսքանը եւ ամսի 17-ին նորալուսին է, ես կփորձեմ այսօր, եթե ժամանակս բավականացնի, կփորձեմ անպայման նորալուսնի մասին թեկուզ երկու բառով անդրադառնալ բոլոր կենդանակերպի նշաններին, այնպես որ վայելեք այս նորալուսինը։ Դե ընդհանրապես նորալուսինը դա սև լուսին է, իդեպ փորձում են արդեն հայտնաբերել լուսնի հետևի կողմը, Ֆրանսիան գնացել է, նկարել է, նաև վերջին նկարները գոյություն ունեն տիեզերքից մեր աշխարհը, այդպես գլոբուսը, այնպես որ կարող եք դա էլ նայել, հետաքրքրվել, որովհետև մենք ապրում ենք այս դարաշրջանում եւ էներգիաները բավականին վերադարձել են այն էներգիաները, որոնք որ տեղի ունեցել այն պատերազմական տարիներին։ Եվ դրանից էլ ավելի երկար, օրինակ Ֆրանսիայի հեղափոխության հետ կապված, ընդհանուր աշխարհին երկրորդ համաշխարհային պատերազմից սկսված բոլորը փոխվել են եւ հիմա ուղղակի դա կարող է լինել ավելի թարմացված, ավելի նորացված, նույնն էլ զենքերը։ Նույնն էլ յուրաքանչյուր զենք ինչը որ կլինի։ Չգիտեմ արտացոլվում է այստեղ թե ոչ։ Տեսնում եք տարածքս փոխել եմ, նոր արհեստանոց է սա, տարածքը հնարավոր է որ այսպեսին լինի, ես դեռ հետո կնայեմ, հա, տեսանյութը ինչպեսի որակ է ունենում, որովհետև որ ուզում եի սկսել ընթացքում խավարում էր, չգիտեմ հետո կխավարի թե ոչ, ինչ որակ կլինի, ինչ որակ կստանամ ես։ Որովհետև այն ուղղությունը, որը որ ես նստում եմ սովորաբար պատուհանի կողմ, էլի պատուհանի կողմ է սա, բայց ես ուրիշ դիրքով էի նստում պատուհանի կողմ եւ այդ դիրքը օրինակ ինձ համար այդքան էլ լավ չի այս տարի, այնպես որ ես չեմ նստում։ Այդ դիրքերի մասին ես ասել եմ, խոսել եմ աստղաբանության ալիքում բոլոր տարվա ծնված նշանների համար։ Երկուսին չեմ ասել ընդամենը։ Ահա, որտեվ շատ կարևոր է, որտեվ այդ ուղղությունն է, որ մեզ հաջողություն է բերում։ Յուրաքանչյուր ժամանակ, որ դու վեր ես կանում գնում ես այդ ուղղությամբ, օրինակ ես ամեն օր կարելի ասել վեր էի կանում եւ գնում էի այն ուղղությամբ, որը որ իմը չէր։
ինձ համար նախատեսված չէր, այդ ուղղությունը ինձ համար լավ չէր, մի խոսքով, և ես գնում էի անդադ այդ ուղղությամբ, հիմա ուղղությունը փոխվել է արդեն, այսքանը, տեսնենք ինչ է մեզ բոլորի սպասվում նորալուսնի ժամանակ, և այսօր սա տեղադրելուց հետո նաև երևի թե վաղականամ, որովհետև այսօր սա արդեն իսկ ուշ ժամի կարող են գնել, հնարավոր է այսօր, հնարավոր է վաղը, այդ չեմ խոստանում նաև շաբաթվա կանխատեսումը, ահա, այսքանը, արդեն նայենք կանխատեսումը, տեսնենք մեզ բոլորիս ինչ է սպասվելու, և կնայենք խոյերին, եկեք ես կողմի վրա դնեմ այսպես, փորձում եմ ուրիշ ձև անել, դեպ մոռացա նշեմ, քարտերը ևս պետք է փոխվեն, ինչ է սպասվում խոյերին ապրիլի 17-ին, Հարգելի խոյեր, այդ օրը երկակի օր է, և ուրախ եք մյուս կողմից և մյուս կողմից ինչ-որ մի բան ձեզ ցավ է տալիս, ուրախ եք բարձր տրամադրություն ունեք, նաև գաղտնի սիրավեպ ունեք, գաղտնի գործողություններ կանեք այդ օրը, հանկարծակի լուր կլսեք, ձեր ցանկությունները կիրականանան, ոմանք իրենց սիրված կզգան այդ որ ցանկությունները լինում է, նաև դա սիրո խոստովանություն է, հանդիպում ձեր սիրելի մարդկանց, կարող սիրահարվել նաև, և մյուս կողմից այստեղ ինչ-որ մի բան ցավ է տալիս, կարող է ինչ-որ մի տեղ մի բան լսում եք, և ճանապարհ եք գնալու կամ ինչ-որ մարդիկ կգան ձեզ մոտ, այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում, գնայինք ցուլերի, ինչ է սպասվում ցուլերին ապրիլի 17-ին,
Հարգելի ցուլեր, այդ օրը պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, դա կարող է լինել ուսման կենտրոն, բժշկական կենտրոն, մեկ այլ հաստատություն պետական, հանդիպում, շփում ձեր ընկերոջ հետ, միգուցե առիթ ունեք այդ օրը, միգուցե տան հետ կապված ինչ-որ հարցեր են, որոնք որ պետք է անեք։ Նաև այդ օրը գումար կստանաք, գումար գալիս է տուն, օրինակ այդպես։ Ոչ հետահաճ պահեր կան օրվա ընթացքում և ձեր ցանկությունները կիրականանան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկվորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին ապրիլի 17-ին։ Հարգելի եկվորյակներ, այդ օրը ինչ-որ հարցում հաղթանակած եք դուրս գալու, նաև առավոտյան կարող եք շուտ արթնանալ կամ երկար քնել այդ օրը։ Եվ այստեղ հրավերք, որը առիթի, հաջողություն ունեք նաև այդ օրը ձեր գործերում, այն ինչ որ դուք կանեք, առիթը կարող է ձեր տանն է կամ ձեզ ուղղակի հրավիրում են, հանդիպում ունեք այդ օրը, սեղանի շուրջ եք նստելու, հյուր, այդպես կարող է ձեր տունն է այդ առիթը, և օրը ձեր ձեռքում է շատ բան հենց ձեզանից է կախված, ինչպես կանցկացնեք ձեր օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին ապրիլի 17-ին։
Հարգելի խեցգետիններ, այդ օրը սուտ կա գումարի մեջ, ուշադիր եղեք, որովհետև կամ ասում են վճարել ենք, չեն վճարել, կամ գտանք չեն տալիս, այդպես ինչ որ կամ հաշվեք անպայման գումարը այդ օրը։ Նվեր կամ կգնեք, կամ նվեր կստանաք այդ օրը, կամ ինչ որ կարող է քաղցրավենիք է, ծաղիկ է եւ այլն։ Տան հետ կապված հարցերը վերջնականապես կլուծեք, կավարտեք, նաև վերջնական որոշում կկայացնեք, ինչ որ մի բան է տան հետ կապված, սեղանի շուրջ կնստեք, որից հնարավորություն կարող եք ձեր ձեռքից բաց թողնել այդ օրը եւ ձեր ցանկությունները կիրականանան։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կառույցների։ Ինչ է սպասվում առուսներին ապրիլի 17-ին։ Հարգելի առույցներ, այդ օրը սուտ կա, ուշադիր եղեք, որպեսզի չընկնեք թակարդը, ինչ որ մեկը մի բան չի արել, ասելա ու չի արել։ Հրավեք ոչ առիթին կամ դուք կհրավիրեք մարդկանց ձեր առիթին եւ իհարկե այստեղ հաջողություն ունեք։ Յուրաքանչյուր գործում այնինչ որ կանեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին ապրիլի 17-ին։ Հարգելի կույսեր, այդ օրը գործնական հանդիպում ունեք, բայց այնտեղ սուտ կա, պետք է ուշադիր լինեք, ինչ-որ մի բան կարող են խոստանալ և այդպես չանեն, այդպես չլինի, ինչպես որ իրենք էին ասում, նման ուշադիր եղեք, եթե թեկուզ ինչ-որ բան եք ստորագրելու ևս, լավ ուշադիր զննեք,
Նաև այդ յուրաքանչյուր քայլ անելուց առաջ երկար մտածեք, ինչ որ միտեղ է կարող գնաք, երկար մնաք։ Եվ նաև այդ օրը հյուր ունեք, կամ դուք կգնաք, կամ ձեր տուն կգան, օձեր կան, չար լեզուներ, չար մարդիկ, բամբասանք, ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան եւ վերջնական ինչ որ մի որոշման կգաք, բացի դա էլ ինչ որ բան կավարտեք, կվերջացնեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին ապրիլի 17-ին։ Հարգելի կշարքներ, օրը ձեր ձեռքում է, շատ բան հենց ձեզանից է կախված։ Այդ օրը հանկարծակի լուր կլսեք, նաև գումար կստանաք, ինչ որ բանից եք հիասթափվում կամ ինչ որ մեկից, նաև կարող եք տխրել, հանդիպում, շփում ձեզ համար շատ մտերիմ անձնավորության հետ, եւ այստեղ բաժանվում եք, մեկը մյուսին նվեր է տալիս, բաժանվում է, այդպես կարող է դա է տխրության պատճառը, որ ինչ որ կարող ձեր ընկերը ձեր մտերիմ ընկերը գնում է, ինչ որ միտեղ է գնում, կամ եկել էր, հանդիպում եք, ձեզ նվեր է տալիս եւ հետո գնում է, նավեր նաեւ այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կարիճների։ Ինչ է սպասվում կարիճներին ապրիլի 17-ին։ Հարգելի կարիճներ, այդ օրը սպասում եք, ոչ թե բժշկական կենտրոնում կամ այնքան եք սպասում, հոգնում եք։
Դա կախված է նաև որտեղ եք սպասում, եթե ցուրտ է, դա չգիտեմ, սկվազնյակ է, ամենայն դեպս ուշադրություն պետք է դարձնեք առողջությանը կամ նացրեք որևիցե կոսմետոլոգի մոտ եւ այնտեղ եք սպասում մենակ երկար։ Նվեր կստանաք կամ դուք նվեր կտաք ինչ-որ մեկին կամ դեռ կգնեք նվեր։ Այդ օրը ոչ է գաղտնիք կբացահայտվի, ոչ է հարցում հաղթանակած դուրս կգաք, ինչ-որ բանը ձեր օգտին է ավարտվելու։ Նաև հանդիպում շփում ձեզ համար մտերիմ անձնավորության հետ եւ հույսով լցված եք, կամ հույսներ դելեք ինչ-որ մի բանի վրա, կամ հույսով, հա, մարդը հույսով է, ինչ հույսով սպասում է, այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին ապրիլի 17-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը տան հետ կապված ինչ-որ հարցեր ունեք, որոնք որ պետք է լուծեք, նաև առիթ է, կամ ձեր տանը կամ պետք է գնաք, հյուրեր ունեք կամ կգնաք, գումար կստանաք, եւ ինչ-որ բան է ձեզ ցավեցնում այդ օրը, ինչ-որ մի բան կարող է այնպես չի ընթանում կամ չի ստացվում, ինչպես որ դուք եք պլանավորել, կամ ինչ-որ միտեղից մի բան եք լսում, այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աճեղջյուրների։ Ինչ է սպասվում աճեղջյուրներին ապրիլի 17-ին։ Հարգելի աճեղջյուրներ, այդ օրը որևիցե հնարավորություն ձեր ձեռքից բաց կթողնեք, նաև այստեղ պետական հիմնարկությունում գաղտնի ոչ է գործողություն է, կամ գաղտնի սիրավեպ է ինչ-որ մի պետական աշխատողի հետ, կամ ուղղակի այնտեղ գործողություններ են, որոնք ոչ ոքին չեք ասում,
հեռախոսազանգ ունեք այդ օրը, ինչ-որ մեկ այդ կաղեք վիճել, նաև չի բացառվում նաև տուն մաքրելը, երեխաների հետ կապված իրադարձություններ են, հղիություն, ծննդաբերություն, այստեղ ևս կաղամարդը հղի է և գնում է թաքուն, օրինակ ազատվում է երեխայից, դա ևս կարող է լինել, կամ դա կարող է լինել, օրինակ սեռ է և ոչ ոքին չեն ասում, այդպես ինչ-որ պահեր կարող են նաև լինել, պարտադիր չի ինչ-որ բանկ կամ և այլն, որտեղ լինի գաղտնի ոչը պահեր։ Ինչ-որ մեկ այդ նամակագրական կապի մեջ կլինեք, նաև կարող փաթեթ ստանալ և յուրաքանչյուր փաստաթղթի հետ կապված հարցեր են։ Ու երեխաների հետ կարող է նաև տոնը, ինչ-որ մի առիթ է, ինչ-որ մի պահեր են երեխաների հետ կապված։ Եվ տատանվում եք, ծանրութեթև եք անում, ինչ-որ ընտրության առջև կանգնած կլինեք։ Այդպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսների։ Ինչ է սպասվում ջրհոսներին ապրիլի 17-ին։ Հարգելի ջրհոսներ, այդ օրը սպասում եք ինչ-որ մեկին կամ ինչ-որ բանի կարող է չի գալիս, ուշանում է, դրա համար այստեղ կարող եք հիասթափվել այդ մարդուց կամ տխրել։ Եվ հետո ձեր ցանկությունները կիրականանան, նաև պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, դա կարող է լինել բժշկական կենտրոն, ուսումնական և այլն յուրաքանչյուր տեղ։ Անգամ որ մարդը գնում է բրոկերի մոտ, դա ևս համարվում է էլի պետական տեղ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկների։ Ինչ է սպասվում ձկներին ապրիլի 17-ին։ Հարգելի ձկներ, այդ օրը որևիցե գաղտնիք կբացահայտվի, նաև ձեր ցանկությունները կիրականանան, որևիցե հարցին վերջնական լուծում կտաք, կավարտեք, վերջնական նաև կորոշեք,
Նաև ինչ որ մեկից կարող եք հիասթափվել կամ ինչ որ բանից կամ նաև տխրել, հանդիպում, շփում կունենաք ձեր ընկերոջ հետ եւ այստեղ կամ գումարի մասին եք խոսելու կամ գումար եք ծախսելու, գումար եք վճարելու, միգուցե դա էլի եկել է այդ պահը, որ պետք է վճարեք, դրա համար եք տխրում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։